Հանրային եթերում վերնատունն է, խոսափողը մոտ է Հուսիկարան, բարի օր։ Ցավով պետք է նշեմ, որ հունվարի 8-ին կյանքից հեռացավ մեր ժամանակի լավագույն արձակագիր Լևոն Խեչյանը, ընդամենը 58 տարեկան էր։ Լևոն Խեչյանը մեր գրական շրջանակներում հայտնի է իր «Խնկի ծառեր» դեռ 60-ականների վերջերին Գարուն ամսագրում տպագրած վիպակով, որը հետագայում առանցին գրքով տպագրվեց 1991 թվականին։ Այնուհետև Խեչյանը գրեց «Արշակարգա» դրաստամատ ներքինի վեպը հենց մեր ազատամարտի տարիներին, և այդ ընթացքում Լևոն Խեչյանը նաև ազատամարտիկ էր, Սասուն Ջոկատի կազմում մասնակցում էր Արցախյան ազատամարտին, ինչպես ասում են զինադադարների ընթացքում գրում էր այդ վեպը, որից հետո գրեց «Սև գիր ծանր բզեզ» վեպը, որը հենց ներկայացնում է Արցախյան ազատամարտը, որի համար 1999 թվականին արժանացավ Ոսկեգեղեգին պետական մրցանակին։ Հետագայում առանցին գրքերով հրատարակեց իր հրաշալի պատմվածքները, հեքիաթները, իսկ վերջին շրջանում շուրջ 13 տարի աշխատում էր «Մեհերի դռան» գիրքը վեպի վրա, որին ընդամենը ազդօրինակը հասցրեց տեսնել։ Այս պահին իմ զրուցակիցն է Լևոն Խեչյանի գրչեղբայր, ընկեր, բանաստեղծ Հակոբ Մովսեսը։ Ես ուզում եմ առանց վարանելու հենց նշել, որ իսկապես Լևոն Խեչյանը մեր երրորդ հանրապետության լավագույն արձակագիրն է, առանց վիրավորելու որևէ հեղինակի, որևէ արձակագրի։ Մի անգամ այն կիսում եմ կարծիքդ և փորձեմ հիմնավորել։ Ընդհանրապես անկախական գրականությունը մեր տրվեց հետ անկախական իդեաների, գաղափարների, ազատություն, բացխոսություն, հազարավոր բաներ կարող եմ նշել, որոնք ավելի մեթոդական և ավելի սուգեստատիվ, այսպես ասած, անձի ազատագրման, անձի դրսևորման նշանակություն ունեին։ Լևոնը մնաց այն գրողը, որի համար թե ազատության պայմաններում, թե անկախության պայմաններում, թե մինչև այդ, երբ նա տպագրում էր իր հրաշալի պատմվածքները, շեշտ դրված էր գրականության վրա, լեզվի վրա, գեղագիտության վրա, հայերենի պարի, ռիթմի, տոնայնության վրա, կենթանի կերպարներ ստեղծելու վրա, այս ամենը կազմում են գոյաբանական մի միջավայր, որը ես համարում եմ մեծ գրականություն։ Պատահական չի, որ Լևոնը երբեք, ես իր հոգեհանգստյան որը այս միտքը ասացի, հիմա ուզում եմ կրկնել, երբեք էստրադայի չդիմեց։ Ընդհանրապես ազատությունը էստրադա է բերում, ազատությունը սիրում է փողոց, հրապարակներ, սիրում է էֆեկտներ, սիրում է տրուկներ։ Լևոնը մնաց գրող բարի Ապոլոնյան իմաստով, բարի բուն իմաստով, իր համար չասեմ թե միևնույնն էր անկախություն, հետանկախություն, նախանկախություն, բայց իր համար բոլոր պայմաններում կրկնեմ միևնույնն էր գրականություն։ Լևոնը գրականության մարդ էր, դրա համար դու ճիշտ ես ասում, սիրելի Հուսիկ, որ նա հետանկախական շրջանի մեր լավագույն արձակագիրն էր։ Լևոն Խեչյանի գիրը իսկապես մեծի կնիք է կրում, անկախ նրանից վեպը ամբողջովին կընթերցես, թե մի փոքրիկ հատված կընթերցես, ինչպես դուք նշեցիք, նրա օգտագործած բառաշերտից պատկերներից անմիջապես զգացում է, որ մեծ գրականություն ստեղծելու միտում ունեցող հեղինակի ձեռագիրը։ Եվ Խեչյանը, որքանով ես նկատել եմ, ինքը այսպես ասած թամբազդի չէր նստում, այն հովատակին երիվարին վարժեցնում, գրի մեջ դարձնում էր ձի, այդ դժվար էր տրվում խոսքը, ու կարողանում էր, չգիտեմ, հաճախ կտորներ կան տեղեր կան, որ չգիտեմ, պոեզիայի արձակը։ Ճիշտ ես ասում, ընդհանրապես օվկիանոսի բաղադրությունը որոշելու համար մի կատիլն էլ բավական է, և գրողի ամբողջ կազմաբանությունը տեսնելու համար մի պատմվածքը, մի պարբերությունը, նույնիսկ եթե պատկերավոր մտքով ասենք, մի նախադասությունն էլ բավական էր։ Լևոնը գրող էր ոչ մենակ գրողական պրոֆեսիոնալիզմի օրենքներով, այլ ասու օրենքով։ Եվ քո երկրորդ միտքը, որ դու ասում ես նա չթամբաց ձի չէր նստում, իսկապես ես ուզում եմ զարգացնել այդ միտքը և ասել, որ Լևոնը այն գրողներից էր, ում գրականությունը, պոեզիան, արձակը ձեռնասուն չէր կարողանում դարձնել։ Ինչ է նշանակում, երբ գրականությունը գրողին ձեռնասուն է դարձնում։ Դա նշանակում է, որ դու ենթարկվում ես իր օրենքներին և սկսում ես գրել նրա թելադրանքներով,
արդիականության թելադրանքով, թեմատիկայի թելադրանքով, աշմիականության, քաղաքացիականության եւ այլն եւ այլն։ Լևոնի պես գրողները ինչին էլ դիմեին, իրենց կնիքն էին տնում դրա վրա, եւ այս առումով կարելի ասել, որ այո, ինքը քաղաքացիական մեջ հետյան էր, որը քաղաքացիական նժույգը տանում էր այնտեղ, որտեղ ինքն էր ուզում, որտեղ ինքն էր զորում, որտեղ իր լեզվի արտադրանքն էր տեսնում եւ այլն։ Մենք դառնանք արշակ արքա դրաստամատ ներքինի վեպին, որը մեր անկախության շրջանի առաջին պատմավեպն է, Լևոն Խեչանի ստեղծած։ Ինչու հատկապես Լևոնը դիմեց արշակ արքային, մեր արքաներից, պատմությունից, քանի որ արշակը կենտրոնաձիգ պետության ստեղծողներ եւ այդպես սիմվոլ է մնացել մեր մեջ, քանի որ 91 թվականին մենք անկախություն ձեռք բերեցինք, հենց Լևոն Խեչանը այդ զգալով, որ պետք է կենտրոնաձիգ հզոր Հայաստան ստեղծել, ինքը այդ վեպը գրեց եւ մի հրաշալի լեզվով, ինչ այդ մենք չունենք այդպիսի լեզու եւ պատկերային մտածողությունը եւ օգտագործելով Միշնադարյան բառաշերտը, շատ երկար կարելի այդ վեպի մասին խոսել եւ իր գաղափարական իմաստով եւ գրական բարձր ճաշակով։ Դու ճիշտ ես ասում, որ դա հետանկախական շրջանը մեր առաջին պատմավեպն էր, բայց ես պետք է ավելացնեմ, որ այդ վեպը մեր պատմավիպագրության մեջ նույնպես առաջնակ է, քանի որ մեթոդի տեսակետից նույնպես առաջին վեպ է։ Ես ինչ նկատի ունեմ, մինչ այդ Մուրացյանից սկսած Ստեփան Զորյանի մինչև հրաշալի պատմավեպերը, շեշտը դրվել էր անցյալը վերակենդանացնելով, այսպես ասած, ներկայի մարդու մեջ իր հայրենիքի գաղափարի, իր հայրենասիրության զգացմունքները բորբոքելու, դրանք առաջացնելու վրա։ Լևոնի վեպում մեթոդոլոգիապես տարբեր մի բան կա։ Լինելով պատմավեպ, Լևոնի արշակարգա դրաստամատ ներքինին հույժ աժմիական, մեր պատմագրության մեջ ցորս չարծարծված մի խնդիր է հետապնդում, որը դու անվանեցիր պետականության խնդիրը։ Ինչ բան է պետականությունը, ցավոք հայ մարդը դրա մասին պատկերացում չունի, հայ մարդը գիտի ինչ բան է հայրենիքը, բայց թե ինչ բան է պետականությունը, այ իր կենտրոնաձի, կենտրոնախույս, կայկայիչ, կառուցողական բոլոր սկզբունքներով, դա առաջին անգամ ես կարծում եմ, որ Լևոնի վեպում է արտահայտվում, արծարծում, այդ առումով Լևոնի պատմավեպը մեր պատմավիպագրության մեջ հեռանկարներ է բացում, պերսպեկտիվաներ է բացում։ Լևոն Խեչանի հաջորդ վեպը Սև գիրք ծանր բզեզն է, որը, ինչպես արդեն նշեցինք, Արցախյան ազատամարտն է ներկայացնում։ Այդտեղ արդեն ոչ թե մեր արքաներն են հերոսները, այլ մեր ժամանակում մեզ հետ մեր կողքին ապրող այդ ազատամարտը հաղթանակած տղաներն են, նաև հենց ինքը Լևոն Խեչանն է, որ անցել է այդ պատերազմով, եւ հենց առաջին այն հզոր անդրադարձն էր մեր Արցախյան ազատամարտին այդ վեպը։ Եվս մի հատկանիշ, այդ վեպը պատերազմի քաղաքացիական ժողովրդասպան կերպարանքը ցույց տալով, ես կարծում եմ, որ նաև առաջինն էր մեզանում, որ ցույց տվեց պատերազմի գոյաբանական պատկերը։ Երկրորդ համաշխարհային պատերազմի եւ միգուցե առաջին համաշխարհային պատերազմի պատկերը տվող ստեղծագործություններ էլ կան մեր քաղաքացիական մեջ, Ստեփան Զորյան, Հրաչյա Քոչար եւ այլն եւ այլն, բայց մենք Լևոնի հիշատակած գրքում առաջին անգամ պատերազմը տեսանք որպես գոյաբանական միավոր, այսինքն թե դա ոչ միայն ինչ աղետ է ժողովուրդների կյանքում, ժողովուրդների հարաբերությունների մեջ, այլ անհատի, մարդու հոգեկանի խաթարման, մարդու խղճի, խշմտանքի, մի խոսքով այն ամենի վրա իր ազդեցությամբ, ինչը կոչվում է մարդկայնություն։ Այդ վեպը հրաշալի վեպ է, Իմիչայլոց վեպը երկու, այսպես ասած, ֆազերի միաձուլում է, եթե կուզենաք երեք։ Առաջինը խնկի ծառերից մի մոտիվ կա, որը վեպում զարգանում է, շարունակվում է։ Երկրորդը կենցաղային, այսօրվա մտավորականի գրողի մի կենցաղագրություն կա, եւ երրորդը բուն պատերազմի նկարագրությունն է։ Այս երեքը իրար հետ հյուսելով, Լևոնը կարողացել է ստեղծել հայ քաղաքացիական մեջ առաջին անգամ, ինձ թվում է, պատերազմի գոյաբանական պատկերը, պատերազմը որպես օնտոլոգիա, պատերազմը որպես էգզիստենցիա, սա իր բերած շատ մեծ նորությունն է մեր արձակի մեջ։ Եվ Խեչանի երրորդ վեպի մասին փորձենք մեր ունկնդրին ներկայացնել, որին ոչ մեկս ծանոթ չէ, բացառապես ձեզ, դուք վերջի շրջանում աշխատում էիք վեպի վրա, երբ Խեչանն արդեն հիվանդանոցում արկած էր, վերջին ուղումները անցկացնելով, գրել է 13 տարում Մեհերի դռան գիրքը, արդեն իսկ վերնագիրը ազդարարում է, թե ինչի մասին է վեպը։ Լևոն Խեչանը ուներ նաև այն հատկանիշը, որ ինչ ժամանակում էլ ապրեր, որը նաև մեծերին է բնորոշ, որքան թշվառ ու փոքր լիներ ժամանակը, նա ստեղծում էր մեծ ժամանակ։
Եվ հենց կարողացավ այդ վեպերով ստեղծել մեծ ժամանակ, այն ժամանակը, որի մեջ հայ մարդը ապագայում կարող է ապրել, կարող է տեղավորել իր փոքրիկ ժամանակի մեջ։ Դուք ցանոթ եք վեպին, փորձենք մենք նախապես ներկայացնել, միջև ընթերցողին կհասնի։ Ինձ շատ դուր եկավ քո մտքը, որ գրողը իսկապես ինքն է ստեղծում ժամանակը։ Գրողը ժամանակի ճորտը ծառան եւ քսրոքսը կամ պատճնահանողը չի։ Ժամանակը այն է, ինչ գրողն է ստեղծում։ Ինչ վերաբերում է Լևոնի վեպին, դա շատ հասուն ստեղծագործություն է։ Երկու խոսքով իհարկե հնարավոր չի վեպի ոչ կոնցեպցիան, ոչ շարժառիթը, ոչ էլ այսպես ասած ամբողջական կերպարանքը նկարագրել։ Միայն ասեմ հետևյալը. մեր օրերի երևակայական մի դասախոս կամ հնեաբան կամ բանահյուս իր աշակերտներին պատմում է Սասնա ծռեր էպոսը եւ մեկնաբանում է, այսպես ասած, գրողական հնարանքը սա է։ Այս արանքում եւ էպոսն է պատմվում, եւ մեր ներկա իրականության հետ է զուգորդվում, եւ այդ դասախոսի, որը իհարկե մենք հասկանում ենք, որ դա հեղինակն է, կենցաղն է սովորության համաձայն նկարագրվում, բայց շեշտը դրված է իհարկե մեր ներքին եսի որոնման, մեր ներքին եսը գտնելու, մեր ներքին եսը դուրս բերելու, մեր ներքին եսը պատկերելու վրա, որը մարմնավորել է Լևոն Մհերի կերպարում մեր էպոսի ամենաբարդ ու ամենամիստիկ, ամենախորհրդավոր կերպարը, որը ծնվում է արյան կաթիլա բռան մեջ եւ որը սերունդ չի ունենում եւ մահ էլ չի ունենում, քաշվում է ագրավակար խոստումով, որ ինքը մի օր ագրավակարից դուրս կգային ժամանակ, երբ ծորենը դառնա մասուրի չափ եւ այլն եւ այլն։ Եթե ես փորձեմ նկարագրել վեպի հիմնական կոնցեպցիան, ես նորից պետք է ասեմ, դա ներս քաշված, ագրավակար քաշված մեր եսի պատմությունն է, որը դուրս գալու ելքերն է որոնում, որը դուրս գալու դռներն է բախում, որը ժամանակն է, որ արդեն դուրս գա։ Կոպիտ եւ միով բանիվ այսպես կարող եմ ասել։ Մենք փորձեցինք 3 վեպերի միջոցով ներկայացնել Լևոն Խեչյանին։ Իհարկե նա ունի նաև հրաշալի պատմվածքներ, որոնք եւ տարբեր լեզուներով են թարգմանվել, հատկապես հայտնի է Լևոն Խեչյանը Ուկրաինայում թարգմանվել է, ներկայացվել Անուշավան Մեսրոպյանի թարգմանությամբ եւ Ռուսաստանում եւ տարբեր լեզուներով։ Նաեւ Խեչյանը մեր այն հեղինակն է, որը թերևս մենք փորձեցինք ներկայացնել, կարող է տպավորություն ստեղծել, որ միայն ազգային նեղ սահմանների մեջ է տեղավորվում, բայց նրա գիրը այն հզոր ուժ ունի, որ վերցնելով իր ժամանակը, ներկայացնելով հայկական իրականությունը, բայց կարողանում է դուրս գալ մեր իրականությունից, մեր սահմաններից որպես գրող ու գրականություն եւ կարողանում է մյուս ազգերի հետ արկրել։ Ես կուզենայի նաեւ այդ տեսանկյունից ներկայացնեինք։ Լևոնի պատմվածքները արտակարգ արժեքավոր պատմվածքներ են։ Ես կարծում եմ, որ դրանց լավագույնների տեղը մեր լավագույն պատմվածքների կողքին են, հայ արձակի լավագույն պատմվածքների Նարդոսի մեր թաղից մինչև Ստեփան Զորյանի պատմվածքները։ Իհարկե, յուրաքանչյուր գրող իր միջավայրով է ուզում ասել այն, ինչ որ ուզում է ասել։ Լևոնը իր միջավայրի ծնունդներ, ծնվել էր Ախալքալակի շրջանում, Հայաստանը լավ գիտեր Ախալքալակից մինչև Արցախ, իր նյութը դա էր։ Բայց դա ընդհանրապես դու ճիշտ ես ասում, հուսիկ, իր նյութն էր։ Լևոնի պատմվածքների մեջ, նույնիսկ իր ծննդավայր գյուղի Շան կերպարի մեջ մի այնպիսի տեսիլքային, մի այնպիսի գեղեցիկ, մի այնպիսի երևութաբանական ֆենոմենալ պատկեր կա, որը իհարկե համամարտկային է, դա արդեն իրենց գյուղի շունը չի, եթե իրենց գյուղի շունը լիներ, իրենց գյուղում էլ կմնար, չէր թևածի իր պատմվածքների թարգմանություններով Ռուսաստանում, Ուկրաինայում, միջալյոս նաև Անգլիայում Լևոնի գիրքը լույս է տեսել նաև անգլերեն թարգմանությամբ եւ երկրորդ անգամ գիրքը վերահրատարակելու պահանջարկ կար։ Դա է պատճառը, որ Լևոնը հետաքրքրում է օտարընթերցողներին, այսինքն Լևոն Խեչյանը սահմանափակ լոկալ նշանակություն ունեցող մեր գրողներից է։ Լոկալ չի նաև նրա անձի պատկերման զգացողությունները, զգացմունքները, դրանք հատուկ չեն այս տեղաբնակին, այն տարիքին, այն միջավայրին, այն շերտին, դրանք անշուշտ համամարտկային նշանակություն ունեն, սահմաններ ունեն։ Եթե մի խոսքով փորձեմ ձևակերպեմ, իր տաղանդի ներդրումներ ընդհանուր մեր ժամանակակից գրականության մեջ, որտեղ ինքը անպայման երևելիներից մեկն էր։ Մեր նոր գրականությունը սկսում ենք Աբովյանով, Վերքայաստանյով, և շարունակվում է իհարկե Թումանյանով, Չարենցով, Տերյանով, մինչև գալիս է Հրանտ Մաթևոսյան։ Այդ ոստի հզոր երակն է, այն հզոր հայացքն է, որ մեր մեծերն ունեցել են։ Ես կարծում եմ, համոզված եմ, որ այդ հայացքի կրողը, որը դեռ խորենացուց է գալիս, դեռ Մաշտոցի տարաստեղծ Այուբենից է գալիս, գրում էր նաև Լևոն Խեչյանը, եւ կարծում եմ, հենց Խեչյանի տեղը այդ որպես գրող, որպես հեղինակ այդ շարքի մեջ է։
անպայման դու ճիշտ ես ասում, ընդհանրապես եթե մեր քննադատությունը այսօր փորձի Լևոնի արմատները, շրջանիկները, շարավիղները պարզել, կտեսնի, որ դրանք սկսվում են քո հիշատակած մեր մեծ անուններից, ընդգրկում են դրանց ամբողջ առանգությունը եւ այդ տրադիցիաների շարունակողն են։ Ես օրինակ կառաջարկեի մի թեմա՝ Լևոն Խեչոյանի արձակ եւ մեր 500 դարի դպրությունը, պատմագրությունը։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ Լևոնի գրելավոճի մեջ հեքիաթային հրաշապատումի, այսպես ասած, մոգականության մի դետալ կա, մի շատ գեղեցիկ դետալ, որը այստեղ այնտեղ որոնելու, փնտրելու փոխարեն մենք կարող ենք նույն Ագատանգեղոսի, նույն Ղազար Փարպեցու, նույն Եղիշեի պատմության հրաշալի եւ հրաշապատում ոճերի մեջ գտնել։ Էլ չեմ ասում, որ դա շարունակվում է մինչեւ Աբովյան, ինչ է Աբովյան, Աբովյանը նույն Ագատանգեղոսյան խորենացիական ոճի արծարծումներ ժամանակի մեջ եւ հասնում է մինչեւ Լևոն Խեչոյան, իր ոճի մեջ այս բոլոր պարամետրերը գործում են եւ իր ոճը, իր ընդհանրապես անհատականությունը հենց դրանով է ուժեղ։ Ինքը այս բոլորին իր մեջ ունի, այս բոլորի զավակն է եւ այս բոլորին նորովի վերածնողն է։ Ես մի տարբերակով Լևոն Խեչոյանի ոճը կանվանեի Ագատանգեղոսյան ոճի մոդեռնիզացիա, արդիականացում։ Մի տարբերակով, ասում եմ մի տարբերակով, հազար բան կարելի ասել։ Այս իմաստով նույնպես ինքը իրեն հավասարը չուներ։ Իսկապես ես կրկին անգամ ուզում եմ շեշտել ու անդրադառնալ, որ մենք մեծ գրող կորցրեցինք, թերևս կորցնել ասելը շատ պայմանական է, մեզ հետ են նրա գրքերը, գրականությունը, որ դեռ սերունդներ են ուղեկցելու, եւ որքան ապրենք, այնքան Լևոն Խեչոյանը որպես գրող ավելի ընթերցվելու է, ավելի պահանջը զգալու ենք, եւ անընդհատ նրա դերն ու տեղը, նշանակությունը մեր գրականության մեջ մեծանալու է։ Լիովին համաձայն եմ։ Լևոնը չուսումնասիրված, չհետազոտված, մինչև վերջը բացված գրող է։ Ժամանակակից արձակի այսօրվա համայնապատկերի մեջ ինքը ծավալվելու մեծ հնարավորություններ ունի, մեծ հեռանկարներ ունի։ Մեզնից է կախված Լևոն Խեչոյանի եւ ընդհանրապես յուրաքանչյուր նշանավոր, ականավոր, մեծ գրողի հետագայի բացվելու, մեկնաբանվելու ճակատագիրը։ Օբյեկտիվորեն դա փաստ է մեր գրականության մեջ, դա փաստ է մեր արձակի եւ մեր լեզվի մեջ։ Սուբյեկտիվորեն ինքը վաղը գնալով, ինչպես դու ասացիր, ավելի կբացվի, ավելի կծավալվի, ավելի կհագնանա, թե կհանձնվի արխիվ, դա արդեն կլինի մեր հոգու նկարագիրը, դա իր հետ կապ չունի։ Ես ուզում եմ ասել, որ Լևոնի գրականությունը մեզ համար մի փորձակար է, որով մենք պետք է ցույց տանք արխիվարյուս ենք, թե կարող ենք կենթանի ավյուն ունեցող գրականությունը ավելի բացել եւ նրա շարավիղները ավելի ընդլայնել։ Հարգելի ռադիոլսողներ, հիշեցնեմ իմ զրուցակիցներ բանաստեղծ Հակոբ Մովսեսը։ Եվս մեկ անգամ ուզում եմ նշել, որ հունվարի 8-ին կյանքի 58-րդ տարում մեզանից հեռացավ մեր ժամանակի լավագույն արձակագիր Լևոն Խեչյանը, որին դեռ երկար ենք փնտրելու, որին դեռ երկար ենք ընթերցելու եւ միշտ հպարտանալու ենք, որ մեր ժամանակներում ունեցել ենք այդպիսի գրող։ Ես փոքր մհերի կերպարի հետ եմ ուզում համեմատել, որ ամեն ժամանակ ունենում է փոքր մհերը, ագռավաքարից դուրս են գալիս, 40 օրվա ճանապարհը մեկ ժամում անցնում եւ կրկին վերադառնում են ագռավաքար։ Այդպիսին էր նաեւ Լևոն Խեչյանը, եւ ուզում եմ նաեւ մխիթարելով մեզ ասել, որ միայն Խեչյանը չի, այսօր էլ մեր գրականության մեջ կան փոքր մհերի կերպարը գրող հեղինակներ, որոնք դեռ կանցնեն այդ ճանապարհը, որոնց դուք դեռ կծանոթանաք, դեռ ավելի մոտիկից կընթերցեք, այնպես որ հայ գրականությունը միշտ ունեցել է իր հզոր ոսկե երակը եւ այսօր էլ ունի ու շարունակվում է։ Միտեղ հանգրվան էր Լևոն Խեչյանով եւ ասում եմ դեռ շարունակվում է ու դեռ մենք ունենալու ենք մեր մեծերը միշտ։ Հանրայինի եթերում Վերնատուններ, ձեզ հետ Հուսիկարան, մինչ նոր հանդիպում։